Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք Տուրիզմի Հայկական Ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ապրեսյանին։ Բարև ձեզ, պարոն Ապրեսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Ապրեսյան, 2020 թվականից ի վեր, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում զբոսաշրջության բավականին լուրջ անկում գրանցվեց COVID-ի պատճառով։ Ի վերջո այս պահին ինչ ցուցանիշներ ունենք այդ անկումը կամաց-կամաց մենք կարողանում ենք հաղթահարել, թե ոչ, քանի որ մենք տեսնում ենք Երևանի փողոցներում ռուս զբոսաշրջիկներ, օտարերկրյա զբոսաշրջիկներ, իրականում ինչ պատկեր է այսօր։ Այսօր լավոր է, մինչև ձեր հարցին անդրադառնալը, այս լավորը սկսենք շնորհավորելով մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին, հայ ժողովրդին, համայնադրության օրվա արդիվ։ Այո, դուք ճիշտ եք, 2020 թվականին ամբողջ աշխարհում զբոսաշրջությունը կարծես կանգ առավ, քուն մտավ, իսկ Հայաստանի համար զբոսաշրջության ոլորտին կրկնակի և ոչ պակաս ուժգնությամբ հարված հասավ, արդեն պատերազմով պայմանավորված, և այսօր կարծես ուրախալի է տեսնել, որ ոլորտը արթնանալու նշաններ է անում Հայաստանում։ Եթե թվերով խոսենք, իսկ այսօր դեռ հայտնի են, հրապարակված են պաշտոնապես առաջին եռամսյակի տվյալները, մենք այս տարի առաջին եռամսյակում ունեցել ենք մի փոքր ավելի քան 86,000 ներգնաց զբոսաշրջային այցելություն։ Սա եթե իհարկե համեմատենք, այսպես 4 թվեր համեմատենք նախորդ տարվա առաջին եռամսյակի հետ, զգալի նվազում կտեսնենք, 72%-ից ավելի։ Նախորդ տարի առաջին եռամսյակում շուրջ 311,000 զբոսաշրջային այցելություն ենք ունեցել։ Բայց տեսեք, եթե մի քիչ ավելի խորը վերլուծենք, 2020 թվականի առաջին եռամսյակում դեռ կորոնավիրուս չկար, մենք բնականոն կյանքով էինք ապրում, նոր էր սկսում, այսինքն փետրվարի վերջից սկսեց կորոնավիրուսի հետ կապված խոսակցությունները, որոշ անկում ունեցանք, որովհետև 19 թվականի առաջին եռամսյակում մոտ 364,000 է եղել այցելությունների թիվը, 311,000 առաջին եռամսյակը 20 թվականի, և արդեն մենք, եթե հիշում եք, մարտի կեսից 20 թվականի արդեն սկսեցինք, կարանտին սահմանվեց իր բոլոր սահմանափակումներով։ Բայց ա, եթե մենք արդեն համեմատությունն անենք կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակներում, նախորդ տարի երկրորդ, երրորդ, չորրորդ եռամսյակները միասին վերցրած, ոչ ավել քան 65,000 այցելություն ենք ունեցել։ Իսկ այս տարի միայն առաջին եռամսյակը արդեն ավելի քան 86,000, սա արդեն նշանակում է, որ այդպես արթնանալու նշաններ անում է ոլորտը։ Այսօր չունենալով դեռևս երկրորդ եռամսյակի և կիսամյակի տվյալները, աչքով կարելի է տեսնել համատական աշխուժությունը, որ տարբեր երկրներից ունենք արդեն զբոսաշրջիկներ։ Մասնավորապես որ երկրներից են առավել շատ այս պահին։ Առաջին եռամսյակի տվյալներով ըստ քաղաքացիության առաջին տեղում Ռուսաստանն էր, հետո Վրաստանը, Իրանը, Ուկրաինա, Միացյալ Նահանգն էր։ Բայց հիմա տեսնում ենք արդեն աչքով, որ տեսնում ենք, քիչ պատկերը այլ է, ավելի, ես առաջի հնգյակն ասեցի, այլ երկրներից նույնպես կար, բայց գերակշիռ մասն է ասում, այսօր կարծես թե տեսնում ենք աշխուժությունը նաև տարբեր այլ երկրներից, ծոցի հարաբական երկրներից, նաև եվրոպական երկրներից, թեկուզ քիչ քանակությամբ, որովհետև դեռևս բացված չէր Եվրոպան, շարժ տեսնում ենք, ավելի հստակ իհարկե հուլիսի վերջ կլինի երկրորդ եռամսյակի և կիսամյակի տվյալները, արդեն ավելի հստակ կարող ենք խոսել և վերլուծել, համենայն դեպս կարծես թե ուզում ենք արթնանանք։ Առավել շատ կարծես, եթե այսպես անցորդի աչքով նայենք, տեսնում ենք, որ իրանցիները այս տարի ավելի շատ են, թե դա ուղղակի
Ну Իրանը միշտ էլ, եթե վեր մի 10 տարի հետ գնա, Իրանի համար Հայաստանը եղել է ամենևս սկսած 2006-7 թվականներից Իրանը բացահայտեց Հայաստանը որպես հետաքրքիր զբոսաշրջային երկիր եւ սկսեց այսպես կամած եւ բավականին դինամիկ զարգացավ իրանական շուկան Հայաստանի համար։ Եղան ընթացքում որոշակի այսպես փոփոխություններ Իրանում իրավիճակի փոփոխման հետ կապված եւ այլն, բայց այնուամենայնիվ ընդհանուր առմամբ Իրանից ունեցել են եւ քանի որ մեր սահմաններն էլ բաց էր, այսօր Իրանից նույնպես մենք կարծես թե ավելի մեծ համատաց այլ երկրների հետ։ Պարոն Ապրեսյան, իրանցիները մասնավորապես որ զբոսաշրջային վայրերն են առավել շատ նախընտրում Հայաստանում, կա ինչպես ինչ-որ վիճակ։ Իրանցիները գնալով ավելի ու ավելի են բացահայտում Հայաստանը եւ կարծես թե գնալով Հայաստանի բոլոր անկյուններն էլ ավելի հետաքրքիր են դառնում եւ դժվար կլինի ասել, որովհետեւ նպատակները տարբեր են, գալիս են եւ ինչն է ուրախալի, որ նրանք կարծես բոլորն էլ այցելում են մեր պատմամշակութային վայրեր, շփվում են մշակույթի հետ, իհարկե նրանց հետաքրքրում է նաեւ լավ ժամանցը Հայաստանում, որը նույնպես, այսինքն հրաշալի խոհանոց, գեղեցիկ բնություն, բավականին լավ հետաքրքիր ժամանցային վայրեր, եւ նրանք հաճույքով այդ բոլորից օգտվում են եւ լավ է դա։ Պարոն Ապրեսյան, կան ինչ-որ կոնկրետ պատմամշակութային վայրեր, որոնք որ, այսպես ասած, ստվերում են մնացել եւ առավել քիչ զբոսաշրջիկներ են ընդունում։ Ես մի քիչ դժվարանում եմ ընդհանուր այդպես գնահատական տալ, որովհետեւ ինձ համար Հայաստանում բոլոր վայրերն էլ իրենց առանձնահատկություններով պայմանված բոլորն էլ հետաքրքիր են։ Այլ բանը, եթե խոսենք այն խնդրի մասին, որ իհարկե մենք շատ մեծ ու հզոր պատմամշակութային ժառանգություն ունենք եւ բազմահազար հուշարձաններ եւ նրանցից ոչ բոլորն են արդյունավետ օգտագործվում եւ հետեւաբար նաեւ պահպանման դրանց խնդիրը ավելի դժվար է, որովհետեւ արդյունավետ օգտագործելով է որ կարողանում ես նաեւ արդյունավետ օդը նրանց պահպանման խնդիրը լուծել, իսկ խնդիրը նրանում է որ նրանք դեռևս անհրաժեշտ ենթակառուցվածներով ապահովված չեն։ Եվ սա է, որ մեր աչքի առաջ պետք է լինի եւ քաղաքականության հիմնական խնդիրներից մեկը սա պետք է լինի։ Հնարավորինս բոլոր մեր հուշարձանները կարողանալ ներգրավել զբոսաշրջային ուղություններում, զբոսաշրջային արդյունքներում, բայց դրա համար նաեւ անհրաժեշտ է, որ դրանք ապահովվեն անհրաժեշտ ենթակառուցվածքներին։ Պարոն Ապրեսյան, թե մենք ունենք բազմաթիվ զբոսաշրջային վայրեր, այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ մեր հայերի շատերը նախընտրում են գնալ արտերկիր, թեկուզ Վրաստան, հա, հարևան Վրաստան, եւ հիմնական պատճառն այն է, որ այստեղ գնային բավականին բարձր քաղաքականություն են վարում եւ հատկապես հիմա այս ամռան տապին գները փոխանակ, այսպես նվազեն, որպիսի այցելությունները ավելի շատանան, մենք տեսնում ենք, որ հակառակ պատկերն է ի հայտ գալիս եւ դա նույն տենդենսը նկատվում է ամեն տարի հանգստյան շրջանում։ Հա, սա ինչով է պայմանավորում եւ ինչով է պայմանավորված այդ գնային բարձր քաղաքականությունը։ Տեսեք, մեզ մոտ արտագնա զբոսաշրջությունը, ինչպես ներգնան է միշտ այսպես դինամիկ աճել, զարգացել, նույնպեսի այսպես դինամիկ զարգացում ունեցել ենք նաեւ թե ներքին զբոսաշրջության մեջ եւ արտագնա զբոսաշրջությունը նույնպես հետ չի մնացել։ Եվ երբ որ արդեն սկսում են նաև, երբ որ ասում ենք զբոսաշրջությունը արտնանում է, բոլոր ուղություններով է արտնանում, նաև արտագնան նույնպես իր դերը ունի, նշանակություն ունի, եւ արտագնան նույնպես սկսում է բացվել։ Եվ մարդիկ, որ պլանավորել էին մեկնել, ճանապարհորդել, իսկ մարդը մեկ անգամ է ապրում եւ նաև ճանապարհորդել է ուզում, եվ այստեղ փախարակելի բան չկա, որ արտագնա զբոսաշրջությունը նույնպես զարգացում ապրում է։ Բայց ես դա չէի պայմանավորի գներով։ Էնպես չի, որ մեզ մոտ գները մրցունակ չեն, էնպես չի, որ մեզ մոտ թանկ է դրա համար են արտերկիր մեկնում։
որտեղ ինչպես արդեն նշեցի, հիմնականում դա նպատակով է պայմանավորված, եթե մարդիկ ուզում են շրջագայել։ Բայց համաձայնեք, որ գները եւս բավականին բարձր է, օրինակ մեկ շաբաթ ծաղկաձորում հանգստանալու համար քաղաքացուն առաջ է 200-ից 300 000 դրամ լավ հանգիստ կազմակերպելու համար, իսկ նույն այդ գումարով մի փոքր ավելին կարող է գնալ եւ Վրաստանում։ Տեսեք, եթե մենք համեմատում ենք Վրաստանի հետ, նախ պետք է համեմատելի մեծությունները համեմատենք եւ տեսնենք արդյոք, ասեք դուք ասացիք ծաղկաձոր, բայց մեր քաղաքացիները հիմնականում Վրաստան մեկնում են ծովային հանգստի նպատակով այս սեզոնին հատկապես, երբ որ խոսում ենք, չէ՞։ Եվ այստեղ մենք արդեն համեմատելի մեծություններ չհամեմատեցինք։ Ծաղկաձորում այլ բնույթի, այլ բովանդակության զբոսաշրջություն է, հանգիստ է, Վրաստանում Բաթումի, Կոբուլեթի, հա, այդ տարածաշրջանում ծովային հանգիստ է։ Այստեղ տարբեր պրոդուկտների մասին ենք մենք խոսում եւ դրանց գներն էլ համեմատելը միմյանց հետ ճիշտ չի լինի։ Այնուամենայնիվ մեզ մոտ Վրաստանի գներով էլ, թեկուզ ոչ ծովային հանգիստ, մենք շատ լայն առաջարկ ունենք։ Ես կառաջարկեի մեր համակարգացիները, եթե նույնիսկ չեն հանդիսանում սոցիալական փաթեթի շահառու, ապա էկոնոմիկայի նախարարության այդ հատուկ սոցփաթեթի էջում կարող են հսկայական տեղեկատվություն գտնել, որտեղ շուրջ 70 ընկերություններ, որոնք սոցփաթեթ են առաջարկում, հաշվառված են սոցիալական փաթեթի հանգստի ապահովման ծառայություններում, յուրաքանչյուրը առնվազն 30 փաթեթ առաջարկով հանդես են գալիս, այնտեղ բավականին մեծ տեղեկատվական բազա կա։ Մեզ մոտ հետևյալն է, նաև խնդիրը նրանում է, որ մեզ մոտ դեռ տեղեկացվածության մակարդակը այնքան բարձր չի, եւ մենք կարծես թե չգիտենք, այդքան էլ լավ չգիտենք մեր հանգստավայրերի հնարավորությունները, այնպես որ մեզ մոտ նույնպես գնային շատ լայն դիապազոն կա եւ շատ լավ առաջարկներ կան, եւ այստեղ գնով չի պայմանավորված, որ մարդիկ ցանկանում են նաեւ մեկնել արտերկիր։ Ես արդեն ասացի, առաջին հերթին ծովային հանգստի հանգիստ առաջարկող երկրներ են փնտրում մանավանդ այս սեզոնին, հետո արդեն նոր նայում են, թե այդ ծովային հանգիստ առաջարկողների մեջ ինչպեսի գնային քաղաքականություն կա։ Պարոն Ապրեսյան, իդեպ ծովային հանգստի հետ կապված, օրինակ արդեն այս պատերազմի արդյունքների հետ կապված, մենք ականատես ենք լինում, որ օրինակ Բաթյումիում, Կոբուլետիում արդեն ազգամիջյան ինչ որ խնդիրներ են առաջանում, վեճեր, միջադեպեր եւ նմանատիպ ինչ որ խնդիրների ահազանգերի հետքերով ձեզ ահազանգել են տուրիստները, թե ոչ, որ օրինակ մերոն գնում են եւ այնտեղ արդեն խնդրի առաջ են կանգնում եւ ստերության ստացում են, որ արդեն Վրաստան գնալն էլ է զուտ խնդիրների հետ կապված, հա, որ դուք պարտված ազգեք, չգիտեմ, այդ խնդիրները հաշվի առնելով, որ Վրաստանում շատ մեծականակ ադրբեջանցիներ կան, այդ խնդրի հետ կապվածին բախումներ լինում են, թե ոչ, դու, այսինքն լինում են, բայց դուք ինչ։ Իսկ ամեն երկիր պետք է, եթե ուզում է ինքը լինի գրավիչ զբոսաշրջան երկիր, բնականաբար պետք է մտածի այդ խնդիրների մասին եւ ապահովի անվտանգությունը, հակառակ դեպքում արդեն ինքը կդառնա զբոսաշրջության համար ոչ գրավիչ։ Հուսանք, որ վրացական իշխանությունները, նաեւ տեղյակ լինելով նման 1-2 դեպքերի, ամեն ինչ կանեն, ես սա չեմ ասում միայն մեր համակարգացիների համար, ամենայնիվ սա կարևոր նշանակություն ունի նաև մեր քաղաքացիների անվտանգության եւ արժանավայել հանգստի, որտեղ եթե այնուամենայնիվ ցանկություն ունեն եւ մեկնում են հանգստանալու, ապա պետք է նրանք իրենց անվտանգ զգան եւ արժանավայել հանգիստ ունենան։ Եվ այստեղ դերակատարում ունի կարևոր տվյալ ընդունող երկրի համապատասխան իշխանությունները։ Բայց մի կարևոր բան, այսօր հատկապես մենք կորոնավիրուսից եւ պատերազմից հետո, երբ ունենք տնտեսական վերականգնման, հզորացման կարևորագույն խնդիր, մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր ռեսուրսը առավել արդյունավետ օգտագործենք, մեր ռեսուրսը պահպանենք, պահենք մեր երկրի ներսում եւ ամեն կերպ խթանենք հատկապես այսօր ներքին զբոսաշրջությունը։ Դրա համար երկու կարևոր ուղղություն կա, որ ես կուզենայի անպայման նշել։ Մեկը օրենսդրական, այդ թվում հարկային խթաններ օգտագործենք եւ դրանով իսկ ավելի գրավիչ դարձնենք Հայաստանում եւ Արցախում հանգիստը։
Մյուսը այստեղ արդեն մասնավոր հատվածից է ավելի շատ կախված, այստեղ մասնավոր հատվածի այսպես գործընկերային մշակույթն է, հատկապես զբոսաշրջային օպերատոր եւ հյուրանոցային ծառայություն մատուցող ուրեմն համագործակցության մշակույթի մասին։ Նու առաջինից սկսեմ, մենք արդեն բազմիցս էս առաջարկը ներկայացրել ենք, վերջինը ամոթ այսպես հունիսի սկիզբ, հա, Ինտուր Էքսպո զբոսաշրջային ցուցահանդեսի շրջանակներում ԱՄՆ ՄԶԳ հետ համագործակցությամբ կազմակերպեցինք քննարկում կլոր սեղան, այսպես ասած, պետական մասնավոր շրջանակներում եւ հենց զբոսաշրջան ոլորտի մարտահրավերները եւ պետական մասնավոր համագործակցություն այսպիսի թեմայով, որտեղ հերթական անգամ մենք այս խնդիրը ներկայացեցինք մեր այս առաջարկը ներքին զբոսաշրջության զարգացման համար։ Տեսեք, ես քիչ առաջ սոցպաթեթի մասին նշում կատարեցի, պետությունը իր ծառայողներին, հանրային ծառայողների սոցիալական երաշխիքների ապահովման շրջանակներում ներդրել սոցիալական փաթեթ համակարգը, որի մեջ նաև ունենք հանգստի ապահովման ծառայություններ։ Եվ սա բացի իր առաջնային խնդիրը լուծելու սոցիալական, ոչ պակաս կարևոր նշանակություն ունի եւ ունեցավ եւ ունենալու է ներքին զբոսաշրջության խթանման գործում։ Դա հզոր գործիք է ներքին զբոսաշրջությունը եւ նաեւ տնտեսական աճ խթանելու առումով։ Ապա մենք ինչու չունենանք մասնավոր հատվածում նույնպես սոցփաթեթ։ Եվ այստեղ խոչընդոտ կա։ Տեսեք, եթե մասնավոր գործատուն իր միջոցներով ապահովի իր աշխատակիցների հանգիստը Հայաստանի Արցախի տարածքում, ապա այդ իր կատարած ծախսերը շահութարկի հաշվարկման մեջ ծախս չի դիտարկվում։ Եվ սա էական խոչընդոտ։ Այսինքն օրենսդրական լուծումներ են, այո, մենք ասում ենք օրենսդրական լուծում անենք, հարկային օրենսգրքում համապատասխան փոփոխություն կատարենք եւ թեկուզ նորմայի սահմաններում, ասենք տարեկան 200 000 դրամի սահմաններում մեկ աշխատակցի հաշվով կատարված ծախսը, որն ուղղված է նրա անպայման Հայաստանում կամ Արցախում հանգստի ապահովմանը, ճանաչենք ծախս եւ նվազեցնենք համախառն եկամտից շահութարկը հաշվարկելիս։ Սա մենք մի մեծ խոչընդոտ կվերացնենք մասնավոր հատվածում սոցփաթեթի ներդրման համակարգի համար։ Եվ երկրորդ, բացի սա, մենք նաեւ ֆիզիկական անձանց խրախուսենք, այ ասենք, եթե Իլոնը ցանկություն ունենա իր միջոցներով իր հանգիստը կազմակերպել Հայաստանում կամ Արցախում, նույնպես տարվա մեջ 200 000 դրամի սահմաններում այդ ծախսը Հայաստանում եւ Արցախում հանգստին ուղված, նույնպես նվազեցնենք, դիտարկենք նվազեցվող Իլոնայի համախառն եկամտից նրա եկամտային հարկը հաշվարկելիս։ Պատկերացրեք, ինչ տեղի կունենա դուք, եթե 200 000 արդեն եւ հենց այդ քննարկման ժամանակ էլ ներկային եւ ազգային ժողովի պատգամավորներ եւ էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչներ, եւ կարծես թե ընկալվեց եւ դա շատ լավ էր եւ պայմանավորություն ձեռք բերվեց, որ արդեն նորից գրավոր ներկայացնենք այդ առաջարկները, կներկայացնենք, հուսանք, որ դա, որովհետև տեսեք, հիմա եթե դուք 200 000-ի հանգստանաք եւ 200 000-ի չափով ձեր համախառն եկամտից նվազեցում կատարվի եկամտային հարկը հաշվարկելիս, ապա 200 000-ի 23%-ը մոտ 46 000 դրամ, ասում եմ, դուք 200 000-ի հանգստացաք 46 000 դրամով պակաս, 154 000 վճարելով, արդեն դարձավ, չէ՞, գնային առումով բավականին մրցունակ։ Եվ եթե այս երկու միջոցառումը հարկային այս փոփոխությունները մենք կատարենք, դրանից ըստ էության պետական բյուջեն նույնպես չի տուժում, որովհետև եթե այստեղ ծախսենք ճանաչում, հանգստավայրում եկամուտ է առաջանում։ Այո։ Եվ բացի դրանից, համոզված եմ, որ նման փոփոխություն կիրառելու դեպքում մենք առնվազն կկրկնապատկենք առաջի 2-3 տարիների ընթացքում ներքին զբոսաշրջությունը իր հսկայական դրական արդյունքներով, որտեղ տեսեք, եթե այդքան զբոսաշրջությունն ավելանա ներքին, այդ նշանակում է պահանջարկը զբոսաշրջային ծառայությունների նկատմամբ ավելանա, նշանակում է առաջարկ
կա պետ դրա համար ձևավորել եւ նաեւ աշխատատեղեր, ներդրումներ, իհարկե նաեւ կնդլայնվի հարկման բազան եւ այստեղ նաեւ բյուջեն կսկսի բազմապատիկ շահել։ Ինչ վերաբերում է պետություն մասնավոր հատվածի այս զբոսաշրջային օպերատոր եւ հյուրանոց համագործակցության, ապա այսօր ունենք խնդիր հատկապես մարզերում գործող հյուրանոցների։ Մեր մարզերում գործող շատ հյուրանոցային ծառայություններ, մատուցողներ ցավոք դեռևս չեն գործում այսպես գործարար շրջանառության սովորույթին համապատասխան զբոսաշրջան ոլորտում։ Եթե մենք գիտակցենք, որ իրականում մեծ է զբոսաշրջային օպերատորի դերը այստեղ, ոչ միայն արտագնալ, նաև հենց ներքին զբոսաշրջությամբ, այլ տեսեք, ասում ենք տեղեկատվության բաց ունենք եւ այլն, զբոսաշրջային օպերատորները մեծ աշխատանք են տանում գրասենյակ պահում աշխատողներ գովազդային ծախսեր անում, ներկայացնելով նաև մեր բոլոր հյուրանոցային ծառայությունները, եւ նրանք ըստ էության մի մեծ բեռ վերցնում են հյուրանոցային ծառայություն մատուցողների ուսերից իրենց վրա, վաճառում նրանց ապրանքը, եւ հետաբաբար նրանք պետք է ունենան հատուկ դին։ Եվ այստեղ ճիշտ գնային քաղաքականությունը մարածախ իրենց, երբ որ վերջնական սպառողին հայտարարում են հյուրանոցները իրենց գինը, դրանից զգալիորեն նվազ գին, ասենք դա 15-20% միջինն է ընդհանրապես լինում, բայց նայած այդպես աշխատում են իրանց։ Եթե այդ հատուկ գները պահպանեն զբոսաշրջային օպերատորների եւ վերջնական սպառողին եւ զբոսաշրջային օպերատորին նույն գինը չդրամադրեն, ապա այստեղ իրենց հյուրանոցների զբաղվածությունը էապես ապահովում են օպերատորները, եւ այստեղ ներքին զբոսաշրջությունն էլ է շահում, եւ հյուրանոցներն են շահում, եւ օպերատորներն են շահում, եւ բոլորն են շահում։ Իսկ երբ որ մենք խախտում ենք այս գնային քաղաքականությունը, խաթարվում է ամբողջ ցիկլը, եւ նրանք են իրենց զբաղվածությունն ցածր լինում, կարող են ակտիվ, շատ ակտիվ սեզոնին մի պահ տեսնեն լավա եւ լավ զգան իրենց, բայց հետո տարվա ընթացքում մնում են կիսադատարկ։ Եվ այստեղ ներքին զբոսաշրջությունը նույնպես դժուն է։ Պարոն Ապրեսյան, ուզում եմ առադառնանք նաև Արցախին, որովհետև հասարակության շրջանում մեկ անվտանգության հետ կապված խնդիր կա, հա, մարդիկ այսպես մտածում են, որ անվտանգ չի, եւ երկրորդ խնդիրը նաև, որ մարդիկ մտածում են, որ բռնազավթված, օկուպացված տարածքները բավականին շատ էին այս պատերազմի արդյունքում, եւ ըստ էության Արցախում քիչ բան կա տեսնելու։ Խնդրում եի մեր դիտողներին ներկայացնեք, թե ինչ գրավիչ տարածքներ կան այսօր էլ Արցախում, որոնք անհրաժեշտ են, որպեսզի մեր քաղաքացիները տեսնեն, եւ ըստ էության նաեւ մենք մեր միջոցներով փորձենք զարգտալ Արցախի զբոսաշրջությունը։ Տեսեք, այսօր Արցախում զբոսաշրջությունը եւ անհրաժեշտ է, եւ հնարավոր։ Դա ցույց տալու համար դեռևս ապրիլ ամսին էր, Տուրիզմի այգական ֆեդերացիան եւ իր անդամ Արցախի զբոսաշրջության զարգացման գործակալություն հասարակական կազմակերպությունը եւ մյուս անդամ Եվրոպայի հյուրանոցը նախաձեռնեցինք եւ մեր արցախյան կողմի գործընկերների հրավերով այցելեցինք Արցախ մեր անդամ զբոսաշրջային օպերատորների հետ միասին։ Եվ շատ լավ է, որ այդ մեր նախաձեռնությանը միացավ նաև զբոսաշրջության կոմիտեն, եւ մեզ հետ միասին մեկնեց նաև գլխավոր քարտուղարը կոմիտեի։ Արդյունավետ էր շատ, եւ այնտեղ հանդիպում ունեցանք նաև Արցախի էկոնոմիկայի եւ գյուղատնտեսության նախարարի հետ, քննարկելու հենց այդ հարցերը, եւ մեկ անգամ եւս շեշտելու, ներկայացնելու եւ նախ առաջին հերթին հայաստանյան հանրությանը, որ Արցախում զբոսաշրջությունն անհրաժեշտ է եւ հնարավոր, եւ նաեւ ամեն ինչ անել, որ միջազգային զբոսաշրջությունը նույնպես վերականգնվի Արցախում։ Եվ այստեղ ես կարծում եմ բոլոր կողմերը, շահագրգիռ կողմերը պետք է դա գիտակցեն եւ ապահովեն այնտեղ եւ անվտանգությունը եւ զբոսաշրջությունը։ Այստեղ կարևորվում է նաև խաղապահ առաքելության դերակատարումը, եւ այն իմաստով, որ ամեն ինչ պետք է արվի, որ Արցախում իրականում զբոսաշրջությունը
լինի ավտա եւ նաեւ լինի զբոսաշրջություն լինի եթե կա այնտեղ զբոսաշրջություն ուրեմն նշանակում է նաեւ կա անվտանգություն այո եւ սա մենք բոլորս պետք է գիտակցենք եւ միջազգային զբոսաշրջությունն այդ թվում եւ աշխարհը նույնպես դա կգնահատի եւ կտեսնի եթե այնտեղ իրականում կա ինչպես նախկինում էր զբոսաշրջություն ուրեմն անվտանգությունը նույնպես ապահովված է Ես կարծում եմ, որ ապահովված է, մենք մեր այցով դա ցույց տվեցինք։ Եվ նաև ներկայացրեցինք, որ այո, այնտեղ կան այցելելի վայրեր, շատ գեղեցիկ, մեկը մյուսից լավը հետաքրքիր։ Տեսեք, մենք օրինակ նոր վայրերից որ գնացինք, եղանք Հակոբավանքում, հրաշագեղ մի հատ բնության մեջ, բարձր դիրքում, անտառի մեջ, այնտեղ եւ քայլարշավային շատ լավ հնարավորություն է քայլարշավով հասնելու, որտեղ որոշ հատված այդպես պետք է գնաս։ Իհարկե ավտոբուսով կարելի հնարավորինս մոտենալ պարզապես հրաշալի վայր էր կար նաև այսօր ցավոք մեր շատ հայտնի չէ բանը Հովան Անձրևանոցները զոնտիկներ ասած գեղեցիկ վայրը հունոտի կիրճում նեյտրալ զոնայում է եւ այսպես ազատ զբոսաշրջային այցելություն չկա բայց նրա նման ոչ պակաս գեղեցիկ մի փոքր այլ տեսքով էլի շատ գեղեցիկ վայր կա որը կարծում եմ արժի էլի նորից գնալ տեսնել ես ես ընդամենը երկուսն ասացի շատ կան վայրեր Արցախում մեկը մյուսից հրաշալի վայրեր կան եւ հուշարձաններ պատմամշակութային եւ գեղեցիկ բնություն եւ իհարկե շատ լավ հյուրընկալություն ինչը հատուկ է հայ ժողովրդին Իսկ հյուրանոցների հետ կապված խնդիր չի առաջանում հաշվի առնելով, որ այսօր մեր արցախցի հայրենակիցները ունեն կեցավայրի խնդիր։ Այդ խնդիրը կա, բայց դեռևս քանի որ զբոսաշրջությունը այն լայն թափով չի, որ վերականգնվել է Արցախում, դեռևս պահանջարկը բավարարել հնարավոր է, բայց տեսեք նորից կրկին ուզում եմ նշել, որ Եթե մենք վերականգնենք այնտեղ զբոսաշրջությունը լայն թափով, ավելացնենք պահանջարկը, ապա առաջարկի եւ ներդրումների անհրաժեշտությունը նույնպես արագ կհաջորդի եւ դրանով մենք Արցախի տնտեսական վերականգնման աճին նույնպես կնպաստենք։ Պարոն Ապրեսյան եւ ամփոփելով մեր զրույցը մեր հեռուստադիտողին ներկայացրեք Հայաստանի, հա, հիմնականում 5 կարևոր, այսպես պատմամշակութային վայրեր, որոնք անհրաժեշտ է անպայման տեսնել։ Փոխարենը գնալ ծով Վրաստան, որը որ չեմ կարող, որովհետև ես միշտ դժվարանում եմ դա ասել։ Այդպիսի վայր չկա, որ անհրաժեշտ չի տեսնել Հայաստանում։ Մենք այսպես շուրջներս նայենք։ Այն որ ամոթավոր չտեսնենք, էլի։ Ամեն ինչն էլ ամոթավոր չտեսնենք, եթե մենք մեր երկիրը լավ չճանաչենք, ինչպես ենք խոսելու, որ մենք սիրում ենք մեր երկիրը, որ մենք ուզում ենք, որ ուրեմն օտարինել, հյուրինել ներկայացնենք, զարգանանք, հպարտանանք, բարձրացնենք Հայաստանի ու հայ ժողովրդի միջազգային հեղինակությունը, մենք պետք է բոլոր վայրերը մեր 5 մատի պես իմանանք։ Մայրաքաղաքին մոտ։ Այսպես կոնե։ Ուզում եք ասեմ, չէ, այդ մայրաքաղաքին մոտը կարծես բոլորն էլ տեսել են։ Այսինքն եթե խոսքը գնում է որ ասենք Էջմիածին, Գառնի, Գեղարդ եւ այլն կամ Աշտարակ ու կարծեմ գոնե Բժնի, այ Բժնին օրինակ քիչ այցելելի ա եղել, հենց մայրաքաղաքին կարելի ասել շատ մոտ, այ արժի որ այն ուղությամբ գնանք, այ գնանք Արագածոտնի մարզ, Աշտարակ, տեղեր, գյուղ տեղեր, որտեղ եւ հրաշալի վանական համալիր կա, եւ շատ մոտ է այնտեղ Հերունու կենտրոնը, աստղադիտակը, հա, որ պարզապես նաև նույնպես հպարտություն է դեպի Բյուրական, մեր աստղադիտարանը եւ Բյուրականում էլի պատմամշակութային, գիտեք, այսինքն այս ամեն ինչը ասելով իհարկե արդեն բավականին լավ գնալով զարգանում է եւ նորից դա նշել, ըստ էության ասում են հիմա ավելի ակտիվ է ընդհանուր զբոսաշրջությունը, քան Երևանում, Գյումրիում, հա։ Այո։ Համենայն դեպս քչերը նշեցինք, բայց
Սա խոսեցինք ավելի շատ հայտնիներից։ Բայց մենք էլի եմ ասում, ամեն ինչ պետք է անենք, այստեղ նաև մեր հայտնիների մասին խոսենք։ Ուզում եմ նաև որ մեր հենց նայենք, տեսնենք, մտնենք այդ նաև այն վայրերը, որտեղ որ հրապարակված են տարբեր պարբերականներում, սոսպաթեթի հատուկ էջում, եւ ապավինենք նաեւ մեր զբոսաշրջային օպերատորներին, որովհետեւ նրանք մեծ աշխատանք են տանում այդ վայրերը բացահայտելու, ներկայացնելու, եւ օպերատորի միջոցով հանգստի ապահովումը չի նշանակում, որ գինը թանկանում է, ոչ, նորից եմ ասում, եթե նրանք ճիշտ են աշխատում, հյուրանոց եւ զբոսաշրջային օպերատոր, ապա գինը նույնիսկ օպերատորի միջոցով կարող է ավելի էժան լինել։ Եթե ոչ նույն գինը, ունքան նրանք ուղղակիորեն կգնային այս կամ այն Իրանից։ Շնորհակալ եմ ձեզ այս պարոն Ափրեսյան, հետաքրքիր եւ կարեւոր զրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Տուրիզմի Հայկական Ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ափրեսյանը։